Plié, Mélanie, quatre, un, deux, plié, non, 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 Մելանիկ, non։ Դե, դե, un, deux, plié, quatre. Oui. Պատրաստ։ Un, deux, ահա, plié, plié, non, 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 plié, quatre. Ապրես։ Պատրաստ, Մելանիկ։ Un, deux, trois, quatre. Un, deux, trois, quatre. Un, deux. Plié, Mélanie. Quatre. Un, deux. Մելանիկ, այսօրվա համար այսքանը բավական է։ Ինչպե՞ս կը գտնաք աղջկաս առաջադիմութիւնը, պարոն։ Տիկին, կամաց կը քալէ, բայց հաստատուն կը քալէ։ Շատ կ'ափսոսամ, որ ժամանակին ծնողքս հնարաւորութիւն չունէին ինձ երաժշտութեան տալու։ Անչափ կը սիրեմ արուեստները, յատկապէս դաշնակը։ Ես ալ շատ կ'ափսոսամ, տիկին, իրաւ որ ձեր մէջ երաժշտական աղուոր բան մը կայ։ Շնորհակալ եմ։ Տիկին, կ'արտօնէիք զիս երթալու։ Ես անձկութեամբ կը սպասեմ այս ժամերուն։ Օ, դուք շատ սիրալիր եք, տիկին, շատ։ Ես երջանիկ կը զգամ ինձի, որ բախտ ունեցած եմ հանդիպելու նման ազնուազարմ եւ բարեշնորհ մի ընտանիքի։ Սուրճ մը առնել կը փափաքի՞ք։ Non, merci, madame, merci. Ժամադրութիւն մը ունիմ։ Դասի պիտի երթամ։ Մարիամ։ Merci, madame. Դուք շատ սիրալիր եք, տիկին։ Հաճի Տուրիկն է եկեր։ Ես կանչած եմ, հա։ Գնա, թող ներս գայ։ Սուրճ մը պատրաստէ, նախ Մելանիկին իջեցուր պարտէզ։ Շուտ ըրէ, Վայրան։ Հիմա։ Բարև, Սուրբի կանայք, ձեր մեծահանդամ անունին, ձեր բարև, բարև, Հաճի Տուրիկ, բարև, հրամմէ, հրամմէ։ Ինձ համար մեծ պատիվ է, որ տեսնել ուզեր եք զիս։ Է, անունդ մեծահամբաւ է։ Քու տեղաւորած ծառաները բոլորն ալ գոհ ու շնորհակալ են։ Մեր դելլալը Հաճի Տուրիկն է, կ'ըսեն պարծանքով։ Ես խաբեխբե գործեր չեմ սիրեր։ Ճիշտ է, իմ բռնած գործս քիչ մը սուղի կը նստի, բայց իմ բերած սպասաւորները մէկը մէկէն ազնիւ ու գործունեայ կ'ըլլան։ Այո, այո։ Ատ ալ ըսեմ, որ երբ ամուրի մարդ է սպասուհի ուզողը, սանկ քիչ մը աչքը դուրսը մէկը կ'ընտրեմ, որ թէ մէկուն համար լաւ ըլլայ եւ թէ միւսին։ Ես մեծ փորձ ունիմ այս գործին մէջ։ Պարտիզակէն որ եկայ, ռնդիկ աղջիկ մըն էի, 18 տարեկան։ Սպասուհի եղայ, ստնտու, խոհարար, լուացարար, ծառայութեան բոլոր աստիճանները անցեր եմ մէկիկ, մէկիկ, հասնելով իմ այսօրուայ անկախ դիրքիս։ Ինչեր քաշած եմ, աղաներէն մինչեւ սպասաւորները կը սխմրտկէին զիս հանըմները տունը չեղած ատենը։ Սանդուխին գլուխը, դուռներուն ետին, խոհանոցին անկիւնները։ Այնպէս որ բախշիշներէն ու ամսականէն աւելացած ստակովս Երուսաղէմ գացի մեղքերուս թողութեան համար։ Հաճի եղայ, Հաճի Տուրիկ։ Հաճի։ Այո։ Է, ըսէք տեսնեմ, ինչ տեսակ սպասուհի կ'ուզէք։ սիրունիկ տեսքով ռնդիկ մը կ'ուզեմ, ամէն բանէ առաջ։ Հա։ Հոգ չէ թէ սկիզբը ձեռքէն գործ չգայ։ Մարիամը տարիքն առած փորձառու աղախին է, կը սորվեցնէ։ Արդէն մեծ բան մը չունի ընելիք, տղուս Սոնիկին սենեակը պիտի շտկէ, զգեստները մաքրէ։ Աս ալ ըսեմ, որ աղջիկ ծառայ չեմ ուզեր տունիս մէջ, թող կին ըլլայ։ Է՞, դուն իմ ուզածս հասկցա՞ր։ Հասկցայ։ Թէ որ զիս գոհ ձգես, դէ լաւ, չէքը տրելով պիտի տամ։ Ամէն տեղ տակն ու վրայ պիտի ընեմ եւ ուզածդ սպասուհիդ գտնեմ, հանըմս։ Շիտակը ըսեմ, գեղեցիկ սպասուհիները չեն պակսիր ձեռքիս տակ, բայց անոնց երեսն ալ, աչքերն ալ պէտք եղածէն աւելի բացուած են։ Այնքան որ ոչ թէ տղաք, այլ տարիքը առած էրիկը ալ գլխէ կը հանեն։ Չէ, չէ, ես այդ տեսակները չեմ ուզեր։ Հանըմին ուզածը պարկեշտ, քիպար, սանկ, այո, ծաղկահասակ կին մը ըլլալու է։ Ճիշտ նկարագրեցիր, այո, ճիշտ։ Բայց այդ տեսակ մէկը Պոլսոյ մէջ դիւրին չէ գտնել։ Ճամբորդութեան պիտի ելլեմ։ Շոգենաւ նստիմ ու հասնիմ Իզմիր, Բաղչեջիկ, Արսլանբեկ, Ադափազար։ Ահ, Մարիամը ինձի շատ աղէկ կը ճանչնայ, ան ալ Ադափազարէն է։ Է, քեզի ո՞վ չի ճանչնար, Հաճի Տուրիկ։ Մենք գրեթէ նոյն ատեն եկած ենք Պոլիս, է, Մարիամ։ Է, գրեթէ։ Ինչ է, չի տքայի, էրիկիս կուշտը դրստին զայի։ Աղջի, չի տքայիր։ Ինչ խաբրիկ։ Խաբրիկ մ'ալ չես գրեր, հալը դիմանամ։ Խաբրիկ մ'ալ չես գրեր, հալը դիմանամ։ Այսքան խոր ցաւերուն ինչպէս դիմանամ։ Այսքան խոր ցաւերուն ինչպէս դիմանամ։ Է, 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 է։ Հրամեցէք։ Է։ Ողջ ըլլանք եւ մեր բռնած գործին ալ յաջողութիւն։ Անուշ ըլլայ, Հաճի Տուրիկ, անուշ ըլլայ։ Անուշ ըլլայ։ Անուշ եղաւ։ Գնա, Մարիամ։ Մանուկ աղային հարսը մանչ մը ունեցեր է։ Մանուկ աղային աչքը լոյս, մեզի ինչ։ Այսքան կ'աշխատինք, այսքան կը չարչարուինք, այսքան հարստութիւն կը դիզենք, որու համար չեմ գիտեր։ Երբ ես ասոր տարիքի մէջ էի, ինքը 4 տարեկանի մէջ էր արդէն։ Հիմա մոդա չէ պզտիկ-պզտիկ կարգուիլը։ Հիմա ի՞նչն է մոդա։ Ասոր անոր կնիկին ետեւէն իյնալը, ասոր անոր հետ ջիլվելեմիշ ըլլալն է մոդա, հա՞։ Ատ խօսքերը ինձի կ'ըսես։ Չէ, այս պատերուն կ'ըսեմ, անոնք ալ քեզի պէս հասկնալու սովորութիւն չունին։ Եւ ով գիտէ ինչ դուրս ինկածներու հետ կ'անցնէ ժամանակը։ Հա։ Ճաշի ժամն է թէ դաստիարակութեան։ Կտոր մը բան պիտի ուտեմ, չէ՞ կ'ըսեմ որ կոկորդէս վար իջնայ։ Կեր, կեր, քեզի համար է որ կ'ըսեմ, տղաս, քեզի համար է որ կ'ըսեմ, վաղը չէ միւս օրը առեւտրիս գործերը դուն պիտի դարձնես։ Ես սխալ բան կ'ընեմ։ Է, չէ, սխալը սխալ չէ, բայց ճիշդ ալ չէ։ Մեր գործը իր դալղան ունի, տղաս, իր դալղան ունի, կը հասկնա՞ս։ Իր խաղերը ունի, մէկ խօսքով գործին ոգին, ոգին ըմբռնելու ես, ոգին։ Հայրիկ, նորէն նոյն բաները կը խօսիս։ Եւ միշտ ալ պիտի խօսիմ, միշտ ալ պիտի խօսիմ, քանի մէկ ղուրուշին արժէքը չես գիտեր, պիտի խօսիմ։ Իրաւունք ալ ունի խօսելու հայրդ։ Եթէ այս մեր քաղաքին մէջ քանի մը մեծահարուստ կայ, անոնցմէ մէկն ալ քու հայրդ է, Ղազար էֆենտին։ Կը հասկնա՞։ Ինչպէ՞ս հասաւ այդ դիրքին։ Ղուրուշին արժէքը իմանալով։ Հասկցա՞ր, տղաս։ Այս ալ հասկցիր, հասկցայ։ Հասկցար, այս ալ հասկցիր, որ առեւտուրի մարդը իրաւունք չունի ժամանակին չգիշերելու, որպէսզի միտքը արթուն մնայ։ Է, եղած է որ օր մը սանկ ժամանակին անկողին մտնես, մէկ ծնունդ է, մէկ կնունք է, պարահանդէս է, դիմակահանդես է, այս հանդիսություններուն վերջ չի պիտի ըլլայ։ Չերթամ։ Է, գնա, գնա, եթե իսկապես պարահանդես է կամ հանդիսություններ է, գնա։ Ինչ հանդիսություն, ջանըմ, քեշ տուները կը մտնան։ Ո՞վ կ'ըսէ, ո՞վ կ'ըսէ։ Ձայնդ կտրէ, մի պատասխաներ, սուտ բանը չըսուի։ Հասկցա՞ր։ Ուրիշ բաներ ալ կ'ըսեն կոր։ Ի՞նչ։ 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 Կ'ըսեն որ գործատան մէջ քունդ կը տանի։ Ո՞վ տեսած է։ Ես տեսած եմ։ Ես տեսած եմ։ Ալ ի՞նչ տեսած էք։ Նստէ, նստէ, նստէ։ Ճաշդ կեր։ Կերա։ Չկշտացաւ զաւակս։ Նստէ։ Դուն ես արդեն անոր երես տուողը։ Դուն ալ հիմա բերանս բանալ մի՛ տար։ Լաւ, վերջացնենք սա խնդիրը։ Մանուկ աղային հարսը մանչ զաւակ ունեցեր է։ Ես ալ կ'ուզեմ հարս ունենալ, ես ալ կ'ուզեմ մանչ թոռնիկ մը ունենալ։ Հաճի Տուրիկը եկեր է։ Գնա ներս բեր։ Հաճի Տուրիկն ո՞վ է։ Մեղա։ Հաճի Տուրիկը չե՞ս ճանչնար։ Ղուկաս էֆենդիին մայրը։ Չէ, ջանըմ, Հաճի Տուրիկը։ Ա, դելլալը, այո, հասկացա։ Սպասուներու մեծահամբաւ միջնորդ։ Ա, ինչո՞ւ կանչած ես։ Այնտեղ առեւտուրին անցուդարձին դուն ես հետամուտ, այստեղ ես։ Իմ տան գործերուն ինձի աղախին մը պէտք է։ Երեք տղայ ծառայ ունիս, Մարիամը չորս, հինգերորդն ինչուդ պէտք է։ Ըսի պէտք է։ Աւելորդ շռայլութիւն է, աւելորդ շռայլութիւն, ցուցամոլութիւն է, չեմ սիրեր։ Բարեւ, Խազար էֆենդի, Սուրբիկ հանըմ, ձեր մեծահամբաւ անունին, ձեր պարկեշտութեանը։ Հրամէ, հրամէ, Հաճի Տուրիկ։ Շնորհակալ եմ։ Կ'աղաչեմ։ Է, ճաշի վրայ եկար, Հաճի Տուրիկ։ Կ'երեւաս կեսուրդ ժամանակին քեզի շատ սիրած է։ Այո, ատոր համար երկու օրուայ հաշտ չեղած, այսօր անոր տունը գացի ծառայութիւն ընելու։ Է, ողորմածիկը ողջ ըլլար նէ, աղուոր մը կ'օրհնէի։ Պնակ բերիր, Մարիամ, ապրիս։ Հրամէ։ Հրամէ, Հաճի Տուրիկ։ Է, քաղաքից նոր լուրը լսա՞ծ էք։ Ի՞նչ լուր։ Կ'ըսեն, Մարգար էֆենդին հացին փուռը պիտի գոցէ եւ տեղը հասարակաց տուն պիտի շինէ։ Հաճ վկայ։ Է, մինչեւ հիմա ֆրնճի էր, հիմա քերխանաճի պիտի ըլլայ։ Աման։ Հերիք է, կ'ըսէ, ինչքան քաղաքս հացով մատակարարեցի, հիմա պիտի անառակներով մատակարարեմ։ Ամոթ չունի աս կնիկը, կայ։ Ես թէ Մարգար էֆենդին։ Կեր, կեր, որ քիչ մը քիչ խօսիս։ Ֆրանսուհիներ պիտի բերեմ, կ'ըսէ։ Հրամէ, հրամէ, Հաճի։ Հրամէ։ Ո՛վ, եկար, մանչս։ Ձագուկս, ձագուկս, անուշս։ Հայդէ, գնա, լուացուի։ Մարիամ, տար, թող լուացուի, անօթի է աղջիկս։ Հա։ Գնա, հա, գնա, ձագուկս, գնա, գնա, աղուորս, գնա։ Անուշս, գնա։ Հա, կեր, կեր, կեր։ Խմէ, գինի խմէ։ Է, խմեմ, հայդէ, կեր, խմէ, որ քիչ մը քիչ խօսիս, կեր։ Է, ինձի համար ի՞նչ կայ։ Ուզե՞ք նէ սանկ վրան բաց բան մը պատմեմ, հէ։ Մեղա քեզ Աստուած, մեղա քեզ Աստուած։ Սեղբոսին աղջիկը գիշեր ժամանակ։ Սուս պէ, սուս պէ։ Սուս պէ, երթամ քիչ մը հանգչիմ, շատ յոգնած եմ։ Հայդէ։ Է, Հաճի Տուրիկ, պատմէ, ըսէ նայիմ, ի՞նչ ըրիր։ Եղայ բոլոր այն վայրերը, որոնք սպասուհիներու մատակարարումը կ'ընեն։ Է։ Մեծ յոգնութենէ վերջը ուզածդ գտայ։ Գտաս։ 18 տարեկան կին մըն է, առինքնող գեղեցկութեամբ։ Ի՞նչ կ'ըսես։ Հօրմէ մօրմէ որբ ու տարի մը չկայ կարգուած։ Էրիկը լեռը ածուխի գործով կը զբաղէր, բայց ոտքը կոտրեր է եւ քանի մը ամիս է անգործութեան է դատապարտուած։ Է։ Ինչ էր կ'ընցնեմ, էրիկն ալ, մօրաքոյրն ալ, որ մօր տեղ կ'անցնէր, ուրախութեամբ յօժարեցան։ Է, կարեւորը Առտուն կանուխ, հա, առտուն կանուխ լոյսը դեռ չբացուած, կառքը մեզի բերաւ, Պաղչէճիկէն ծովեզերքը բերաւ, ուրկէ նաւով մը եկանք հասանք հոս։ Հիմա դուրսը քու հրամանիդ կը սպասէ, որ ներս Հոս է։ Է, ինչո՞ւ չես ըսեր։ Բասմայէ դձեւ շրջազգեստին մէջ անգամ կ'երեւայ ինչ։ Մարիամ, Մարիամ, ներս բեր անմիջապէս, շուտ ըրէ։ Ողջույն։ Աղուոր աղջիկ։ Նորէն եկար, աղջիկս։ Դաշնակ կը սորվի։ Այո, երգ երաժշտութեան մէջ յատուկ ընդունակութիւն ունի։ Կ'երեւայ, ականջներէն կ'երեւայ։ Հատէ, բան մը երգէ, աղջիկս, հատէ։ Երգէ, ձագս, երգէ։ Աղջի անունդ ի՞նչ է, գրպանինդ նարինջ է, գրպանինդ նարինջ է, սա դիմացի կայնողը նշանածդ է ի՞նչ է։ Աման, կ'ամչնայ, շատ ամաչկոտ աղջիկ է։ Եկուր։ Առաջ եկուր։ Առաջ եկուր, մի քաշուիր, աղջիկս։ Ահա Սուրբիկ հանըմը, որուն գովասանքը կ'ընէի քեզի մինչեւ հոս հասնելնիս։ Անունդ ի՞նչ է։ Տիգրանուհի։ Տիգրանուհի։ Մի ամչնար, Տիգրանուհի։ Նայէ, Հաճի Դուրիկ, որպէսզի սակարկութիւն չընենք, ամիսը 7 մեճիտիէ է եւ տարին երկու ձեռք նոր լաթ։ Իմ մէկդի նետած հագուստներէս զատ։ Զորս իր յօժարութեան համեմատ պիտի նուիրեմ, եթէ գոհ մնայ ըրած գործէն։ Լաւ պայման է, գիտես, լաւ պայման է։ Ես ծառաներուս զաւկի պէս կը նայիմ։ Ուրիշ տուներուն մէջ անոնց հորի ջուր կը խմցնեն։ Դուն աղէկ գիտես, Հաճի, ես անոնց աղբիւրի ջուր կու տամ։ Շատ մը տեղեր խոհարարը ծառաները զրկելու կ'ելլայ։ Ա, ես ատանկ բաներ չեմ սիրեր։ Տիգրանուհի, աս ալ ըսեմ, Տիգրանուհի, որ կերակուրդ ուտելուն պէս խոհանոցին մէջ կենալու չես։ Էրիկ մարդ ծառաներուն հետ պէտք չէ որ խօսքի բռնուիս։ Հասկցա՞ր, աղջիկս։ Հիմա գնա։ Թող Մարիամը ըսէ ինչ պիտի ընես։ Մարիամ, տար կոկիկ շրջազգեստ մը հագցուր Տիգրանուհին։ Ճերմակ գոգնոց մը թող կապէ, գլխու եզման հանէ, մազերը շտկէ։ Շատ աղէկ։ Գնա, աղջիկս, գնա։ Է, ինչպէ՞ս գտար Տիգրանուհին։ Շան կնիկը շատ աղուոր է։ Աղուոր է, յա։ Շատ։ Ինձի Հաճի Դուրիկ կ'ըսեն։ Աս ալ քու դլալ չէ գտա, Հաճի Դուրիկ։ Է՞։ Գո՞հ ես թէ դժգոհ։ Չհասկցայ։ Է, Աստուած թող ձեր առատաձեռնութեանը առատաձեռնութեամբ վարձատրէ։ Ղազար էֆենդին գործին մէկը թող տասը ընէ։ Ինձի երազի պէս կու գայ այս ամէնը։ Սուրբիկ հանըմը, որ բերնէն մեղրու կաթ կը վազէ։ Հաճի Դուրիկը, որ պահապան հրեշտակ կը թուի։ Այնքան շնորհապարտ եմ անոր։ Հապա ծովը։ Զմայլելի էր Իզմիրի ծովածոցը։ Խոշոր կարմիր արեւը ծովուն մէջէն կը բարձրանար վեր։ Մինչեւ այսօր այնպէս չէր եղած, որ այդքան մօտէն տեսնէի ծովը։ Ու ոչ միայն տեսնէի, այլեւ խոշոր եռաթի նաւակով մը ճանապարհ ընէի դէպի այս անծանօթ ու ցանկալի աշխարհը։ Պոլիս, մանաւանդ Գատըգիւղ, գեղեցիկ տուներով, մաքուր փողոցներով այս արուարձանը, եւ այս տունն ալ, այս իր հարուստ կահաւորումին մէջ։ Երեք տղայ ծառայ, որոնք իրենց մեքենական ճշդութեամբ զարմացուցին զիս։ Միայն էֆենդիին խոժոռ դէմքէն վախցայ քիչ մը։ Ու անոր տղան։ Կարծես ճիշդ հօր ձեւը, հօրը լրջութիւնը։ Կ'ըսեն, ես մօրս կը նմանիմ։ Մայրս։ Յիշատակը տարտամ կերպով մը կու գայ մտքիս։ Գոյն մըն է թաց, գիծերը եղծուած հին լուսանկարին մը պէս։ Հօրս դէմքը չեմ յիշեր ամենեւին։ Ամբողջ մանկությունս անցաւ մօրաքրոջս տան մէջ։ Կէս մաղախնի ու կէս մազկականի պէս։ Ու երջանիկ պիտի զգայի ինձի, եթէ մօրաքրոջս երկու աղջիկները անտանելի չդարձնէին իմ կեանքս։ Եւ ո՞րն էր իմ յանցանքս, եթէ անոնցմէ աղուոր էի։ Աւելի լաւ չէր, ես ալ անոնց պէս գէշ ըլլայի ու բախտս սիրուն ըլլար։ Առին պատահած ուզողին տուին զիս։ Առանց անոր ազգն ու տակը, առանց անոր ինչ ըլլալն իմանալու։ Միայն թէ ազատուէին իմ խնամակալն ըլլալէ։ Դեռ կը քնանա՞ս, աղջիկս։ Վայ, մայրիկ։ Հարկաւ, յոգնած էիր երկար ճամբորդութիւնէն ու տեսակ-տեսակ տպաւորութիւնէն։ Այո, շատ։ Հոգ չէ, զաւակս։ Ամէն բան կը կանոնաւորուի։ Ես քեզ մէկ առ մէկ կ'ըսեմ, ինչ պիտի ընես, ինչպէս պիտի ընես։ Դուք շատ բարի էք։ Ո՞վ ունիս քեզ, աղջիկս։ Էրիկս է ու իր մայրը։ Զաւակ չունի՞ս։ Ոչ։ Այլապէս շատոնց Պոլիս եկած կ'ըլլայի ըստ ընտրութեան, քանի որ վիճակնիս վիճակ չէ։ 8 օր, կարգուելէ 8 օր վերջը, էրիկս գնաց իր գործին, ածուխ շինելու։ Օրին մէկն ալ տուն բերին, ոտքը կոտրած ու ամիսներով անգործ մնաց։ Հիմա անոնք իմ ամսականին յոյսին են։ Խեղճ որբուկ։ Հոգ չէ, հոգ չէ, Հաճի Դուրիկ քեզի երեւելի տուն մը բերած է։ Հարուստ մարդիկ են, հանըմն ալ Կաղնդին, Ծնունդին, Զատկին բախշիշ կու տայ։ Կերուխումը առատ, գործը թեթեւ, սպասուհու մը համար ասկից աւելի ցանկալի ի՞նչ կրնայ ըլլալ։ Մէկ բանը չհաւնեցայ։ Ի՞նչ, աղջիկս։ Տղամարդիկ իրենց բոլոր քաղաքավար վարմունքներուն հակառակ կնկան նայելու ձեւեր մը ունին, որ շատ վիրաւորական կը հնչեն։ Պախչեճիկէն Հայդա Փաշա, Պոլիս եւ հոս Գադըգիւղ, ատ նկատած եմ։ Մեղքը քուկին աղուորութիւնն է, աղջիկս։ Ուշադրութիւն մի դարձներ բնաւ։ Նայելով ինչ կ'ըլլայ։ Հատէ, աղջիկս, հատէ, հագուէ, հագուէ դէ երթանք։ Օննիկ։ Օննիկ։ Քեզի եմ, Օննիկ։ Հայրիկ։ Այլուս, հայրիկ։ Գիշերը ե՞րբ տուն եկար։ Ինչո՞ւ կը հարցնես, հայրիկ։ Քանի մը օրով քաղաքէն պիտի բացակայիմ։ Տրապիզոն պիտի երթամ ապրանքի։ Ամբողջովին գործերս դուն պիտի տնօրինես։ Կրնայ ըլլալ, որ ապրանքը ինձմէ շուտ հասնի։ Հետամուտ կ'ըլլաս եւ կը կազմակերպես, որ ապրանքը նաւահանգիստէն ժամանակին խանութները տանին։ Դուն արդէն գիտես, որ խանութի վրայ որչափ ապրանք պիտի բաժնել։ Գործաւորներուն հսկելը չմոռնաս, մանր առեւտրականներու վրայ նոյնպէս։ Հայրիկ, գիտեմ։ Գիտեմ, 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 բայց ամէն անգամ բան մը այնպէս չես ըներ, ինչպէս որ հարկն է։ Աչքերդ շատ ասդին անդին կը դարձնես։ Ո՞ւր պիտի դարձնեմ, հայրիկ։ Չեմ գիտեր, քիչ կնիկ ու աղջիկ կը մտնան մեր խանութը առեւտրի։ Ամէն բան իր տեղն ունի, ամէն բան իր ժամանակն ունի։ Ես ալ ժամանակին քիչ մը այդ բնաւորութիւնը ունէի, բայց գործս գիտէի, տղա։ Կներես, հայրիկ, բայց դուն հիմա ալ գեղեցիկը կը նշմարես։ Ձայնդ կտրէ, ձայնդ կտրէ, ամէն բանէ առաջ չափաւորութիւն, չափաւորութիւն, ես մոլութիւնները կ'այպանեմ։ Ամէն բան աղուոր է իր չափին մէջ, կնիկն ալ։ Կնիկ ըսածդ, հայրիկ, չափին մէջ չի տեղաւորուիր։ Պիտի տեղաւորես, տղաս։ Պիտի տեղաւորես։ Դուն առեւտրական կը կոչուիս։ Հայդի, ես հիմա շիտակ նաւահանգիստ պիտի երթամ, Հայրիկ, բարի ճանապարհ։ Ժամանակին խանութները եղիր։ Անհոգ մնա, հայրիկ, անհոգ մնա։ Հանըմը արթնցա՞ծ է։ Այո, էֆենդի։ Հանըմիդ ըսէ, որ սեղանատունը իրեն կը սպասեմ։ Այո, էֆենդի։ Կեցիր, կեցիր աղվարս։ Դուն գիտես, որ մեղք կը գործես։ Արդյոք սխալ բան մը ըրեր եմ, պարոն։ Չէ, քաղցրը, սխալ չէ, բայց ճիշդ ալ չէ։ Ի՞նչը նկատի ունի պարոնը, ո՞րն է իմ մեղքը։ Գեղեցկութիւնդ։ Պարկեշտ բան չէ, պարոն, այդպես խօսիլը։ Ես ինչ ընեմ, որ դուն քո տեսքովդ մէկ հատիկ ես մեր քաղաքին մէջ։ Բավական է, պարոն։ Ոչինչ, կը կակուղնաս։ Քիչ մը պիտի չարչարես զիս, բայց օր մը չէ, օր մը կը կակուղնաս։ Օֆ, օֆ։ Տիգրանուհին կասկարմիր էր կտրած։ Ի՞նչ ըսեր ես օր։ Բան մը չըսի, մայրիկ։ Ինչ ըսեր ես, ճիշդը խօսէ։ Գէշ բան մը չըսի։ Երկու գովեստի խօսք։ Ան քու գիտցածներէդ չէ։ Աղաւնի է, որ խրտնեցնես, թեւ կ'առնէ, կ'երթայ։ Այլեւս ետ չի դառնար։ Ատոր համար առաջուց պիտի թեւերը կտրես, թեւերը։ Շատ երես տուած են քեզի դուրսը։ Պիտի վազ անցնիս վրայ երթալէ։ Արդէն անցած եմ, մայրիկ։ Անցած եմ։ Հապա այս գիշեր ո՞ւր էիր։ Այս գիշեր։ Ընկերներուս հետ թուղթ կը խաղայինք։ Ընկերներ, չեմ գիտեր, ընկեր թէ ընկերուհի, այնպէս մի՛ ըներ օր։ Դուն գիտես, մեր դասին մէջ ինչ աղջիկներ կան։ Որ մէկուն վրայ որ ձեռքս դնեմ, իմ հարսս է։ Հասկցա՞ր։ Հայրիկը քեզի կ'առնէր, Տրապիզոն պիտի երթայ։ Գիտեմ։ Եկուր, եկուր, բան մը դիր բերանդ, անօթի չերթաս գործի։ Կու գամ, մայրիկ։ Տիգրանուհի, ինչո՞ւ կը խուսափիս ինձմէ։ Ճամբայ տուր, պարոն, երթամ։ Չի պիտի տամ, աղուորս։ Աս ալ քաներորդ անգամ ինձ դարպասելու կ'ելլաք, աղէկ բան չէք ըներ։ Ձեր մերժումներն են, որ զիս այս ծայրահեղութեան կը հասցնեն։ Չէք տեսներ ինչ կը կատարուի հետս։ Գիշերները չեմ բացակայիր տունէն, գործէն շիտակ տուն կը վազեմ։ Ատոնք ինձի չեն վերաբերիր, պարոն։ Քու պատճառովդ ինչպէ՞ս չեն վերաբերիր։ Քաղցր ես։ Ես քեզի ի՞նչ ըրած եմ, պարոն։ Դուն ինչ ըրած ես։ Դուն աւրած ես կեանքս, հոգիս, հանգիստս։ Ամոթ է, պարոն, այդ տեսակ խօսքերը չեն ըսուիր։ Երբ մարդուս ներսէն կը բխին, կ'ըսուին։ Կը վիրաւորէք անձս, պարոն։ Միթէ սիրո զգացումդ ըսելը վիրաւորանք է։ Ես էրիկ ունիմ, պարոն։ Ի՞նչ ընեմ, որ էրիկ ունես։ Ո՞ւր է այդ էրիկդ։ Ո՞ւր։ Եղաւ ըրածդ։ Ես գաւակ եմ։ Ես գաւակ եմ։ Այս ի՞նչ իրարանցում է։ Քալելու ատեն ոտքս սահեցաւ, սկուտեղը ձեռքէն վար ինկաւ, մայրիկ։ Քեզի չըսի՞ սեղանատուն գաս։ Բայց մայրիկ։ Գնա ըսի, սկուտեղը դիր ու գնա։ Հուզուած կ'երեւաս, Տիգրանուհի, կուրծքդ կ'ելեւէջէ։ Ես, հանըմ։ Խաղաղուէ, խաղաղուէ, աղուորս, սկուտեղը դիր սեղանին ու խօսէ։ Նստէ։ Հիմա ըսէ, զաւակս ի՞նչ կը դառնար հոս, քեզի բան մը ըսա՞ւ։ Մի՛ քաշուիր։ Սուրբիկ հանըմ, ըսելս այն է, որ... Մի՛ քաշուիր, Տիգրանուհի, սեպէ թէ ես քու ծնողքդ եմ։ Արդէն քանի ամիս է, որ հանգիստ չի թողուր զիս։ Ո՞վ հանգիստ չի թողուր։ Պարոնը։ Առտու իրիկուն, մինչեւ իսկ գիշեր ժամանակ, սենեակէ սենեակ, Աչքակապուկի կամ պահուըտուքի պէս բան մըն է ասիկա։ Ամէն անգամ, երբ գործ մը կապս բռի, ինչ ընելիքս չեմ գիտեր։ Օննիկը։ Այո, Սուրբիկ հանըմ։ Ներող կ'ըլլաք, որ սա խոստովանութիւնն ըրի ձեզ, սուրբ եւ առաքինի կինն էք, քանի մ'անգամ լսած եմ, եկեղեցւոյ մէջ սուրբ քարոզիչը ձեր գովեստը կ'ընէ։ Շատ կը զարմանամ։ Օննիկս եւ այդ արարմունքները։ Թերեւս Տիգրանուհին թիւրիմացութեան մէջ է։ Ի՞նչ թիւրիմացութիւն, հանըմս։ Սխալմունք մը չէ՞ արդեօք։ Կ'երդնեմ, Սուրբիկ հանըմ։ Լաւ, լաւ, Տիգրանուհի, ես անոր հետ կը խօսիմ, ինչպէս որ հարկն է։ Բարի սիրտ ունի տղաս, բայց էրիկ մարդ է։ Դուն ալ այնքան աղուոր ես, որ չեմ զարմանար զքեզ սիրելուն։ Գեղեցկութիւնը այն միակ ճշմարտութիւնն է, զոր կինը չի կրնար ուրանալ։ Մանաւանդ ինծի պէս կին մը, որ ճաշակ եւ հասկացողութիւն ունի։ Բայց դուն հոգ մի՛ ըներ, ես կը խօսիմ հետը։ Անպայման կը խօսիմ։ Դուք շատ վեհանձն էք եւ ներեցէք ինձի։ Գոհ եմ, գոհ եմ քո աշխատասիրութենէն։ Մտադրած եմ ամսականդ աւելցնել։ Ես գիտեմ, որ ցերինները գիւղը քո ձեռքը կը նային։ Դուն արժանի ես ամէն պարգեւի, զաւակս, ամէն պարգեւի։ Դուք շատ բարի էք, հանըմ։ Bonjour, madame. Ընդունեցէք իմ խորին յարգանքս, մեծարգոյ տիկին։ Ես շատ ուրախ եմ ձեր ժամանման համար։ Merci, madame. Տիգրանուհի, գնա։ Ա, Մելանիկ, դասդ սովորած ես։ Օ, բրավո, Մելանիկ, բրավո։ Ես չեմ խանգարեր, եթէ մնամ։ Ընդհակառակը, տիկին։ Ինքս պիտի խնդրէի, որ մնայիք։ Ձեր ներկայութիւնը ինձի համար մեծ շնորհ է։ Շնորհակալ։ Դուք շատ կնամեծար էք։ Մելանիկ, s'il vous plaît, Մելանիկ։ Non, non, non. Մի վազիր այդքան արագ, արագ։ Խնդրեմ։ Նորէն խնդրեմ։ Բարձր, բարձր։ Ապրիս, աղջիկս, ապրիս։ Բրավո, Մելանիկ, բրավո։ Չեմ հասկնար։ Հանըմն ինչո՞ւ այդքան ջերմ ու առատաձեռն է իմ հանդէպ։ Հարկաւ միայն ծառայութեանս համար չէ։ Այդ Օննիկը կամաց-կամաց կարծես կը վարժեցնէ զիս իր սիրո խոստովանութիւններուն։ Այդքան ալ յամառ տղայ։ Ախ, Աստուած, ի՞նչ ընեմ, ինչպէ՞ս վարուիմ։ Մեղք եմ, պարոն, գնա, գնա, մեղք եմ, պարոն, գնա, գնա, մեղք եմ, պարոն, պարոն, մեղք եմ, պարոն, պարոն, հանըմ, հանըմ, Հենթ, մայրս ըսաւ, որ սենեակը դսիկա քեզի գտա, որ մեզ բնաւ մի վախնար։ Աստված վկա, սիրահարված է Գևորգը։ Սիրահարվածը տխուր երգեր կ'երգէ։ Ո՞վ ըսաւ քեզի։ Գիրքերուն մէջ կարդացած եմ։ Դուն ո՞ւր, գիրք ո՞ւր, դուն գիրքաբեր չես, գիտեր ունենաս կարդաս։ Դուն շատ գիտես։ Ինչքան չգիտնամ, քեզմէ քանի մը տառ աւելի կը գիտնամ։ Այո, սիրահարված եմ եւ մսավաճառին աղջիկը կը սիրեմ։ Ինքն ալ ինծի կը սիրէ։ Երբ խանութ կը մտնամ, ինքը անուշ-անուշ կը նայի, հայրը խիտ-խիտ կը նայի։ Զգուշացիր անոր ձեռքի սուր դանակէն։ Աղջկան նայուածքը աւելի սուր է։ Այնպէս կը նայի, այնպէս կը նայի, որ ինչ առնելիքս, ինչ տալիքս չեմ գիտներ։ Ատոր համար բերած միսդ բան մը չարժէ։ Շիտակը, ոչ մէկը Տիգրանուհին գեղեցկութիւնը չունի։ Կէս ծեր է ան։ Առաջուայ Տիգրանուհին չէ, երեսին մաշկը թուլցեր է, փորը ուռեր է, կուրծքերը մեծցած են։ Զուսպ կեցէք։ Ատ խնդալու բան չէ, լալու բան է, լալու։ Ինչո՞ւ լալու բան է, չեմ հասկնար, ինչո՞ւ լալու բան է։ Քուկին խելքդ չի հասնիր։ Ատ խօսակցութիւնը վերջացուցէք, հանըմին ականջը հասնի նէ։ Օր մը չէ, օր մը հասնի։ Ատանկ բանը կը պահուի՞ մը։ Մանաւանդ որ երթալով կը մեկնի։ Դուք խիղճ ունի՞ք, ի՞նչ կ'ուզէք իրմէն։ Հեչ, հեչ, մենք ո՞վ ենք որ ինչ ուզենք, երբ մէջտեղը պարոն կայ։ Ծառաներուն ձգած աղաներուն երթայ նէ, անանկ կ'ըլլայ, եա։ Աղան դրամ ունի, մենք ի՞նչ ունենք։ Կարծեմ ձեռք քաշած է այլեւս Տիգրանուհիէն։ Ըրածը ըրաւ, ալ ի՞նչ գործ ունի հետը։ Հօտը քաշեց, ծաղիկը նետեց։ Այո։ Ախ, ձեր լեզուն, դուք ալ էրիկ մարդ կը սեպուիք, հա։ Մենք ալ որ Օնիկ աղային պէս գիշեր ցերեկ ետեւէն իյնայինք նէ, մենք ալ բան մը կը հասնէինք հարկաւ։ Ապրիս, ապրիս։ Տիգրանուհին ո՞վ է, ջանըմ, որ մեր ուշադրութիւնը գրաւէ։ Հարկաւ, ան ուր, դուք ուր։ Աղուէսին դունչը խաղողին չհասաւ, ըսաւ թթու է։ Կու գայ կոր, կու գայ կոր։ Լռեցէք, լռեցէք։ Ահագին գործել ես երեկ։ Իրա՞ւ, ուրկէ՞ կու գաս։ Ամսականս ճամբեցի։ Պէ աղջիկս, բոլորը կը ճամբես, քեզի ղուրուշ մը չես ձգեր։ Ինչուս է պէտք։ Ոչ թատրոն կ'երթամ, ոչ պարահանդէս, ոչ ալ զբօսանքի։ Հագուստ կապուստս ալ կայ։ Ինչուս է պէտք։ Դրամը միշտ ալ պէտք է։ Սիրտը բան մը ուզեց։ Իմ սիրտը բան մըն ալ չուզեր։ Չուզեր, յանկարծ ուզեց։ Թէ որ սրտի պահանջը չկատարես, մէկ էլ տեսար սիրտդ խառնեց։ Իմ սիրտը եթէ խառնէ ալ, քեզ պէսներու վրայ կը խառնէ։ Լաւ, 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 լաւ։ Արի՛ր, արի՛ր։ Շատ ըրաւ։ Դուք ամօթ չունիք, չունիք, չէք ամչնար։ Ով գործը տեսնէ, ով ամչնայ։ Մեր ըրածը ըրած չէր։ Շիտակը աղէկ բան չենք ըներ, տղաք։ Ո՞վ ունի Տիգրանուհին սիրտը, հէ՞։ Անոր բարի հոգին, անոր կամեցողութիւնը։ Բայց ինչ ընէր խեղճը, որ կը գտնուէր այս տեսակ որոգայթի մը մէջ։ Օնիկ աղան ըսես ինկած ելած, իսկ ան, շիտակը լաւ բան չենք ըներ, տղաք։ Ապրիս, Գեւորգ, շատ ճիշդ կը խօսիս։ Տիգրանուհին որբ մեծցած է։ Ան հարս ըլլալով ալ չբախտաւորուեցաւ։ Այո։ Է, գլխուն տէր ունենար նէ, այդպէս կը դասաւորուէր կեանքը։ Բարեւ, բարեւ, բարեւ։ Հաճի, ինձի աղուորիկ աղջիկ մը ճարէ։ Ատէ ծօ, բաղաբուր, դրամ ունի՞ս որ աղջիկ։ Գա, գա, աղուոր, աղուոր։ Հաճի, հաճի, գաւաթս նայէ, կ'աղաչեմ, կ'աղաչեմ, գաւաթս նայէ։ Աղուորիկ աղջիկ մը կայ, գաւաթս նայէ։ Գա, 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 գա։ Անոր համար ալ դանակը ձեռքն է։ Գա, ուրեմն։ Երթանք, գործը կիսատ մնաց։ Միսը չվառվի։ Գացեք։ Խաչատուրիկ, ո՞ւր էիր այսքան ատեն։ Խեղճ Տիգրանուհին աչքը ջուր կտրեց։ Ան մօր պէս կը սիրէ քեզ ու միշտ կը խօսի քու մասին։ Ես ալ անոր շատ կարօտցած եմ։ Կարօտցած ես, ամմա։ Մինչեւ կոկորդս խրուած եմ, որ ըսեմ գործի մէջ չի պիտի հաւնաս։ Ախ, կը հաւնամ, գիտեմ, գիտեմ, մէկ պոլիս, մէկ Հաճի Տուրիկ։ Ձեռքէ ձեռք կը խլեն։ Գոհ են բերածս աղախինէն։ Գոհը, գոհ են։ Ամմա։ Ի՞նչ է, բան մը կա՞յ։ Կայ։ Ատոր համար ինծի կանչեցիր։ Թող չիմանան, որ կանչեր եմ։ Ի՞նչ եղեր է, Մարիամ քոյրիկ, ըսէ։ Ախ, ըսելու բան է, որ ըսեմ։ Ղազար էֆենդին է, հայտէ, էլի, էլի, երթանք, ամէն բան կը պատմեմ։ Ոչ, ոչ կ'ըսեմ քեզի։ Չըլլալիք է, չըլլայ։ Նստէ, քիչ մը հանգչինք։ Խօսելիք ունիմ քեզի։ Օննիկ։ Այո, հայրիկ։ Չելլեմ չիմանամ, բերնէդ փախցնես Ֆրանսուային անունը, ալ մօրդ ձեռքէն չեմ ազատիր։ Խենթ եմ։ Խենթը խենթ չես, բայց բերանդ քիչ մը բաց է։ Ի՞մ։ Կը յիշե՞ս։ Դեռ չես մոռցած։ Բան մըն էր, սխալեցայ։ Ատ տեսակ սխալները շատ սուղի կը նստին մարդուս վրայ։ Չէ, գոհ եմ քեզմէ։ Գոհ եմ քեզմէ։ Աս մէկ-երկու ամիսը փոխուած կը տեսնամ կոր քեզի։ Սանկ յոյս կը ներշնչես կոր։ Օննիկ, գիտես որ Յակոբ էֆենդին իր խանութը աճուրդի հաներ է։ Իրա՞ւ։ Չդիմացաւ մրցակցութեանը, չդիմացաւ։ Ատա պիտի առնեմ։ Մեծ առեւտրականները մեծ նաւերու կը նմանին։ Փոթորիկները չեն վախնար, պզտիկներն են, որ ջրասոյզ կ'ըլլան, ինչպէս Յակոբ էֆենդին։ Հա՞։ Ի՞նչ կը խորհիս։ Չառնե՞նք։ Առնենք, հայրիկ։ Առնենք, ամա դժուար է, տակէն ելլալու է։ Հոգ մի ըներ, կ'ելլանք։ Նայինք ինչքան կը գնահատէ։ Պարտքերու մէջ խրուած է, մեծ պարտատէրն ալ ես եմ։ Սուղի չի կրնար կապել։ Հա։ Խորոված միսի անուշ հոտ կ'առնեմ, հայրիկ։ Ես ապսպրած եմ։ Դուն։ Սկարա ես, սկարա։ Հայդի երթանք։ Երթանք։ Հայդի երթանք, այսօր քիչ մը շատ անօթի մնացինք։ Երթանք։ Հայդի, երթանք։ Տիգրանուհի։ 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 Հրամանքդ, Սուրբիկ հանըմ։ Մօտ եկուր, Տիգրանուհի։ Ինչո՞ւ կը վարանիս։ Մօտ եկուր։ Աս ի՞նչ է վիճակդ։ Յղի՞ ես։ Օննիկ, կնկայ գործերուն խառնուելու չէ, երթալու է, գիշերը դեռ շատ գործ ունինք լմնցնելու։ Ինչո՞ւ կը կարկամիս։ Խօսէ, փոստալ, փոստալ, տունս անպատուեցիր։ Փոստալ, փոստալ, տունս անպատուեցիր։ Շուտ, շուտ ջեհենդեմ եղիր, կերպարանքդ այլեւս չտեսնամ։ Հաճի Տուրիկ, դուն ալ այստեղ ես։ Եւ շատ լաւ է, որ դուն ալ այստեղ ես։ Ի՞նչ եղեր է։ Ինչո՞ւ այդպէս կը պոռաս։ Պոռալն ալ խօսք է։ Պիտի ճաթիմ։ Ես քեզի ըսի պարկեշտ, համեստ, բարոյական մէկը բեր։ Դուն գացեր որուն բերեր ես։ Ասկէ պարկեշտ, ասկէ համեստ, ասկէ բարոյականը կա՞ մի։ Լաւ համեստ է, լաւ պարկեշտ է, լաւ բարոյական է, խօսք չունիմ։ Մէյ մը տեսքին նայէ, տեսքին, փորին։ Հիմա, հիմա, այս վայրկեանիս թող կորսուի, վայրկեան մը չեմ ուզեր տունիս մէջ։ Թող կորսուի։ Ասանկ աղքատ կին մը իբր սպասուհի իմ տունս ընդունած եմ։ Բարիք գործած եմ, վարձատրությունս չեմ խնայած։ Հարազատի պես պահած եմ։ Ու ինքը իմ գործած բարիքիս տեսեք, թե ինչպես կը փոխհատուցէ։ Ապերախտ, աղքատ ըսածդ ասանկ է միշտ։ Խայտառակ արարածներ են բոլորն ալ, բոլորը։ Մեզի ալ հասաւ։ Ի՞նչ ըսիր։ Շուտ, կորսուէք ասկէ։ Քանի՞ ամսու ես, աղջիկ։ Չեմ գիտեր։ Մարիամ քույրիկ, տար, գնա, բոխչան կապէ։ Գնա, աղջիկս, գնա։ Ես բան մը կը հոգամ։ Գնա։ Աս ինչ փորձանք էր։ Տունս անպատվեց, տունս, պատիվս։ Աս ինչ փորձանք էր, աս ինչ փորձանք էր։ Ջանըմ, քիչ մը խաղաղուիր, Սուրբիկ հանըմ։ Կը խաղաղուիմ միայն այն ժամանակ, երբ ասոր իզը, թոզը քաշուի մեր տունէն։ Պոստալ, պոստալ, ով գիտէ որ ծառաս գլխէ հաներ է։ Ինձի նայէ, հանըմ, անիկա խեղճ կնիկ ծառայ մըն է։ Դուն քու տղուդ խօսք հասկցնելու էիր։ Հիմա ելեր ես ծառայի հետ տեսնուեր է կ'ըսես։ Ասիկա մեղք է, մեղք։ Ի՞նչ։ Հիմա ալ տղուս վրայ մուր քսել կ'ուզէք։ Իմ տղաս ծառայի վրայ չի թքներ, ուր մնաց քաղաքիս բոլոր աղջիկները, բոլոր կնիկները իրենն են։ Իրաւ, աչափ առաջ գացած է իր բարոյականին մէջ։ Գիտես ինչ, Հաճի Տիուրիկ, բերանս բանալ մի՛ տար, հա։ Հապա ես բերանս բանամ նէ։ Քաղաքիս բոլոր աղջիկները, կնիկները իրենն են, հա։ Քաղաքիս մէջ Տիգրանուհու պէս աղուոր մէկը կա՞յ, հանըմ։ Խօսքը խօսք կը բերէ, կռիւը կռիւ։ Դուն եկուր ինծի մտիկ ըրէ։ Իմ գլխէս շատ տաք ու պաղ անցած է։ Բան մըն է եղեր է։ Ասիկա առնել մեծցնելու չէ։ Ես քու ըսած խօսքերէդ խիստ ազդուած եմ։ Ինչո՞ւ տղայիս կը խառնես այս գործին մէջ։ Աչքովս ալ տեսնամ չեմ հաւատար։ Իմ տղաս, իմ Օննիկս, իմ Օննիկս։ Լեզուդ չորնայ այդ զրպարտութենէն։ Տար, տար, այլեւս չտեսնամ ատոր պատուաւոր յարկիս տակ, տար։ Մեղայ, մեղայ, աս ի՞նչ էր։ Լաւ, կը տանիմ Տիգրանուհին, բայց ամէն բան յստակով կ'ըլլայ։ Յստակ։ Անոր տալու հիւանդանոցին կու տամ։ Այդպէս մի՛ ըսեր։ Այդ խօսքերը սովորաբար կը գործածեն իրենց պարտքը վճարել չուզող մարդիկ, որպէսզի աւազակ չհամարուին, ձեզի չի վայելեր, հանըմ։ Ես անոր պարտք չեմ, ամէն ինչ էվելոք տուած եմ։ Ինձի նայէ, հանըմ։ Ձեր զաւակներուն զբաղմունքին համար աղուոր պէսլեմէ ուզողը փարա տալէ քաշուելու չէ, հասկցա՞ր։ Նորէն տղայիս խօսքը կ'ընես։ Նորէն, նորէն եւ միշտ պիտի ընեմ։ Ով, ով, բայց ես աղէկ գիտեմ, որ այս խնդիրը կատարուած է քու կամքով։ Մեղայ։ Քու թելադրանքով։ Ի՞մ։ Քու, Սուրբիկ հանըմ, քու, որու կ'ուզես խաբէ, ինձի չես կրնար խաբել։ Տիգրանուհին բերիր, որ տղայիդ ոտքը կտրես փերայի պոռնիկներէն։ Հիւանդանոցին յստակ տալուդ, տղուդ ծոցը ձգած աղջկան յստակ տուր։ Չունիք չէ, փառք Աստծո։ Աս աղջիկը տեղ մըն ալ չի կրնար աշխատիլ, երկար ժամանակ։ Զաւակ պիտի բերէ, զաւակ։ Ապրուստ չունի։ Տունը հիւանդ էրկանը ղրկելու յստակ չունի։ Լաւ, լաւ, լաւ։ Թող քու ըսածդ ըլլայ։ Քանի մը ոսկի կու տամ, թող առնէ երթայ։ Քանի մը ոսկիով չըլլար։ Հապա ինչքա՞ն պիտի տամ։ Ամենաքիչը 50 ոսկի տալու ես։ 50 ոսկի։ Խենթեցա՞ր։ 50 ոսկին կատակ բան է։ Վաղը եթէ այս խայտառակութիւնը քաղաքէն դուրս ելլայ ու տունէ տուն, խանութէ խանութ պտտի, լաւ կ'ըլլայ։ Մեր բարոյականին, մեր բարեպաշտութեան համբաւը բոլորը գիտեն։ Ո՞վ կը հաւատայ այդ ասեկոսներուն։ Ճշմարտութիւնը կոծկել չըլլար, Սուրբիկ հանըմ, լաւ իմանաս, եւ ոչ ալ իմ բերանս։ 20 ոսկի տալու ըլլամ նէ, բերանդ կը գոցուի՞։ Ինձի չի պիտի տաս, Տիգրանուհին պիտի տաս, ինչո՞ւ չես ուզեր հասկնալ։ Կ'ուզես նէ ղուրուշ մըն ալ մի՛ տար։ Լաւ, թող քու ըսածդ ըլլայ։ 30 ոսկի։ Տուր դրամը։ Երթանք ներս։ Աս ինչ փորձանք էր։ Չեմ սիրեր ասչափ բազմություն, ոչ մտնողն է հայտնի, ոչ ալ դուրս եկողը։ Էգուր նստե։ Օհ, Երևելի ընտանիք է, բարեկամությունը մեծ։ Այս վերջին 4 տարուան մէջ Ղազար էֆենդիին գործերը զգալապէս առաջ գնաց։ Անոր ձեռքն է հիմա չոր պտուղներու հիմնական առեւտուրը երկրին մէջ։ Այո, անոր ձեռքն է եւ Օննիկ էֆենդիին ձեռքը։ Հարսիներէսը լաւ չտեսայ, քողարկուած էր։ Սիրուն է։ Չեմ գիտեր սիրուն է թէ չէ, բայց շատ հարուստ է կ'ըսեն։ Գիտես ինչ օժիտ ունի։ Էհ, խեղճ Տիգրանուհի։ Լուր ունիս իրմէ։ Լուր մի, ես միշտ երթալ գալ ունիմ անոր։ Ինչպէ՞ս է, ի՞նչ կ'ընէ։ Ի՞նչ ընէ։ Նորէն իբրեւ սպասուհի կ'աշխատի, ես տեղաւորած։ Ապրիս։ Միշտ աղուորիկ կնիկ մըն է։ Թէեւ տարիքին չսազող սանկ տխրութիւն մը կայ դէմքին վրայ։ Ինչպէ՞ս է պզտիկը, կ'ապրի։ Պզտիկը։ Տիգրանուհիին յղիութեան վերջի ամիսները տղաբերքը տանս մէջ եղաւ։ Կայտառ, խնդումերես մանչ մը աշխարհ բերաւ։ Ճիշդ Օննիկ էֆենդիին քիթէն ինկաւ։ Այդ ժամանակ էր, որ էրիկը գիւղին մէջ թոքախտէ մեռաւ։ Մեծ բան մը չէր Տիգրանուհիին համար այս կորուստը, բայց նորէն թիկունք մը պակսած էր։ Ու աւելի մեծ սիրով փարուեցաւ իր զաւկին, որ հայր չունենալով, կրկնապէս իրենն էր։ Բարեւ, աջի Տուրիկ։ Բարեւ, Զօր։ Գործս ի՞նչ եղաւ։ Գործդ պիտի ըլլայ, քիչ մը սպասէ ըսինք քեզի։ Հայդէ։ Հայդէ։ Քանի որ ինքը աշխատանքի անցաւ, իր զաւակին խնամքը ստիպուած օտար կնոջ մը յանձնեց։ Օրին մէկը անոր հիւանդանալու լուրը առինք։ Վազեց գնաց, ես ալ հետը։ Բայց մանկիկի վերջին ժամուն միայն հասանք։ Դեղ, բժիշկ, օգուտ չըրին։ ոչ ալ սուրբ մասունքը, որ Ամենափրկիչէն բերել տուին։ Թռչունի մը պէս, անտրտունջ, հոգին աւանդեց անիկա մօր գրկին մէջ։ Թաղմանը Տիգրանուհին մարդ մարդասանք չունէր։ Ես էի ու ինք։ Քար մը դնել տուաւ անոր վրայ։ Ամէն անգամ նոր բան մը ունէր շինելիք, աւելցնելիք, գեղեցկացնելիք այդ փոքրիկ հողակոյտին վրայ։ Շատ յաճախ առտուն կանուխ կ'ելլէ, անկախ մեռելոցի օրերու, իր այրի կնոջ արդուզարդը կ'ընէ ու ճամբայ կ'իյնայ դէպի գերեզմանատուն։ Դարձին երանութիւն մը կը գծագրուի դէմքին վրայ։